Խորհրդանշական երթով ոստիկանության Երևանի կենտրոնական բաժնի պետին տանում ենք մի հուշանվեր բռնցքամարտի ձեռնոցներ։ Տանում ենք նրան, որպես ցույց տանք, որ չի կարելի ծեծի ենթարկել քաղաքացիներին։ Հարգելի փաստաբաններ, հարգելի լրագրողներ, հարգելի ոստիկաններ, մեր երթը հասավ իր ավարտին, ուզում եմ տեղեկացնել, որ մեր երթը ուղղված է ոստիկանության բաժիններով մարդկանց, այդ թվում փաստաբաներին ծեծի ենթարկելու անթոլյատրելության համար։ Ինչպես գիտեք, վերջին 4 ամսվա ընթացքում 2 դեպք էր գրանցվել, 3 փաստաբան բռնության են ենթարկվել, 2 փաստաբանը Էրեբունի բաժնում և 1 փաստաբան Կարեն Ալավերդյանը այս բաժնում, կենտրոնական բաժնում։ Ուզում նաև տեղեկացնել, որ մեր բողոքը ոստիկանության համակարգի դեմ չէ, մեր բողոքը ոստիկանության համակարգում տեղ գտած այն ծառայողների դեմ է, ովքեր իրենց թույլ են տալիս լիազորությունները չարաշահել և պաստաբանների կամ քաղաքացիների նկատմամբ ձեռ բարձրացնելու խոշտանգել։ Եվ մենք կարծում ենք, որ եթե ոստիկանության համակարգը այս դեպքին խիստ արձագանք չտա, ապա անուղղակիորեն իր վրա կվերցնի այս իրավիճակի ողջ պատասխանատվությունը։ Հիմա մենք այն բաժնում ենք, որտեղ մեր գործընկերը բռնության է ենթարկվել և դեմարդեմ կանգնած ենք ոստիկանության ծառայողների հետ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ոստիկանության այն ծառայողներին, ովքեր մեզ ուղեկցեցին և պահպանեցին անվտանգությունը, շնորհակալություն ձեզ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ոստիկանության այն ծառայողներին, ովքեր սպայի պատիվը բարձր են պահում և իրենց ծառայություններն են իրականացնում անուն հասարակության, հատուկ շնորհակալություն։ Եվ բնականաբար ուզում եմ մեր ողջ դատապարտումը ներկայացնել այն ոստիկանության ծառայողներին, որոնք թույլ են տվել փաստաբանի ծեծի ենթարկել։ Մենք այս խորհրդանշական նվերով, ինչպես տեսնում եք, բռնցքամարտի ձեռնոցներ են, կենտրոնական բաժնի պետին ենք փոխանցում այս ձեռնոցները այս խորհրդավոր կարևոր օրվա կապակցությամբ և հույս ունենալով, որ այս բաժնում այլևս մենք չենք լսելու փաստաբանին ծեծի ենթարկելու դեպք։ Եվ ուզում եմ տեղեկացնել, որ եթե փաստաբանների պահանջները չբավարարվեն, իսկ փաստաբանների պահանջները շատ պարզ են, օրենքի ընդհանցակարգերին համապատասխան, ապա փաստաբանները շարունակելու են բողոքի ակցիաներ իրականացնել։ Այսքանով ավարտում ենք, կրկին շնորհակալություն լրագրողներին, մենք այս պատետը հասկանալով, որ կոնկրետ պետին չենք ուզում փոխանցել, կթողնենք այստեղ, ոստիկանության ծառայողներին կորոշեն ինչ անել, և սրանով սահմանափակենք մեր միջոցառումը։
ուզում նաև տեղեկացնել, որ այսօր Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում մեկ օրյա ողոքի ակցիա իրականացվում եւ փաստաբանները հրաժարվել են դատարաններ եւ նախաքննության մարմիններ մեկ գնալ եւ իրավաբանական օգնություն ցույց տալ։ Այսքանը։ Thank you.